ecosistem. Երբ լսում ես այդ բառակապակցությունը, առաջին տպավորությունն այն է, որ դա բնության հետ կապված ինչ-որ հասկացություն է։ Որտեղ որ կան բազմատիվ իրար հետ կապված բնական երևույթներ։ Ու այսինքն, օրինակ, խեզգետինը ուտում է ջրի մուռը, խեզգետնին ուտում է ձուկը, ձկանը ուտում է մարդը, մարդու նervերն էլ ուտում է կնիկը։ Մի խոսքով, պարս էկոհամակարգ։ Մենք այսօր կխոսենք Fastex թվային ինտերնետային տիրույթում ձևավորված հայկական էկոհամակարգի մասին։ Հիմա դուք կասեք, օրինակ, ինչներից է պետք ձեր այդ թվային ինտերնետային էկոհամակարգը։ Հիմա կբացատրեմ, կիմանաք։ Ուրեմն Fastex-ի մեջ մտնում է ոչ միայն Fast Token-ը, այլ սեփական blockchain-ը, NFT-ն, Metaverse-ը եւ Բորսան, որոնք իրար հետ փոխկապակցված են եւ կազմում են հենց այն իմ ասած էկոսիստեմը։ Տերմինները շատ են եւ անհասկանալի, բայց դա առաջին տպավորությունն է։ Ասեմ, որ մենք քայլ առ քայլ սովորելու ենք եւ անելու ենք մեր առաջին քայլերը հայկական կրիպտո աշխարհում։ Հերթով, կարգով, շարքով։ Այնպես որ հետևեք ալիքիս, գրանցվեք, որպեսզի միասին սովորենք եւ ուսումնասիրենք կրիպտո ոլորտը։ Ալո! Էկոլոգիայի նախարարությունից են զանգում։ Ասեցինք, տարբեր բաներ են դրանք։ Վերջապես միասին սովորենք նորը։